Ժամանակ բարեփոխումները եթե անում են, տանում են ամբողջ մեր հայ ազգի ժողովրդի համար, բայց եթե ինքը ուզում է հավերժ նստի թակավոր, մեր ազգին ձեր չի տա։ Ինքը եթե նամուս հասիվ ունի, թող ինքը հանրապետականով հրաժարական տան երթան, խելացի մարդը կառավարե, դա ավելի լավ է մեզի, քան թե ինքը ընդել է սահմանադրությունս, ամ լավ կերնի, լավ դի։ Մինչև հիմա խոստը վես 10 տարի լավուց, ուրա լավը։ Սերժ ուզում է հավերժ նստի նախակա կամ երամու խորտի նախակա, պաշտոնից դուրս չգա։ Այդ բոլորն են հասկանում են։ Բայց եթե չի աջում։ Մենակ տերորը է բերգի, ուրիշ ոչ մի բան։ Չէ, ես իմ կյանքը տեսել եմ, ինձ երբ հետաքրքիր չէ, ինչքան չկա։ Ձեզ ինչ ա ուզում է սահմանադրական։ 10 հոգուն որ սատկեր են ընդդեմ։ Հայաստանը դադարեցին։ Մաքուր կմաքրվի։ Դել իրանց, ո իրանց ժամանակը երկարացվի, իրանց ժողովրդին թալանեն։ Դեղ ժողովուրդը կմնա 15,000 դրամ թոշակի հույսին։ Այդ ինչ են է, լուսին տա, ջերին տա, հացին տա, պարտկը տա, որը տա։ Հլա տանեն այդ փողը իրանց հորնում օրը տան, տեսնի, Սերժը տանե իրան մամային տա։ Տեսնի, իրան մաման կրնա 20,000 դրամով ապրի ամբողջ ամիսը։ Այդ իրանց հակով բան են կարում են է, ինչոր։ Հակին է իրանց հարմար եղնի, որ իրան քանեն, հետո փոխեն, նորից բանեն։ Իրանք քծե քաշել են, ինչ կարել են որ Գյումրեցիները արդեն չեն կասկածնի նախաձեռնությունը եւ ոչի ճակատը, արդեն 7 օր Գյումրիում ազգացնում է իրազեկում եւ վաղը տեղ ունեցավ իրազեկման ավտոերթը, 3 տեղ ունեցավ իրազեկման ավտոերթը, Գյումրեցին տեղյակա թե ինչի համար այս սահմանադրական բարեփոխումները, մի նպատակ ունի Սերժ Սարգսյանի իշխանությունը եւս հավերժացնել եւի ռեժիմը պահելու խնդիր ունի Սերժ Սարգսյանը, դրա համար այսօր Գյումրեցին ոտը է կակնել եւ իր ոչն է ասելու Սերժ Սարգսյանի իշխանությանը եւ ժամանակատարական փոփոխությունները։ Իշխանությունների ձեռագիրը բացահայտ պարզ է։ Եթե մի իշխանություն 15 տարվա ընթացքում որևէ լավան երկրի համար չի անում և երկիրը դատարկում է, գործամման է գնում, ուրեմն այդ իշխանությունները որևէ կատարած կայլ բացահայտ կերպով երևում է իշխանությունը աթոռը պահելու համար։